Անցալտարվա պատմությունն էլի կրկնվի։ Սև ու կարմիր բերետներով մեր դեմը փագին կմտնի։ Քանի կոպեկ արժի տենց մտնելը։ Տղաների մոտ չի գնում, գնում ամենակ վերև։ Նման անձի մասին խոսալուց անազգան մի ասեք։ Ասեք թուրք, ասեք դավաճան։ Ինչ անազգանուն իրան չի հասնում ալ։ Այս անգամ գալիս նախապես զուշացրել են, որ առողակարգի միջոցառումները լուսաբանման ենթակա չեն, այսինքն նախապես հայտարարություն է տարածվել, որ գնացեք էլի, այս ժամերին գնացեք։ Մենք հաշվում ենք, որ մեր ինչ-որ որոշել ենք, անեինք, արեցինք ու ստացվեց դա, այսինքն խանգարեցինք ժամին գալը, քանի կոպեկ արժի վախեցած, սպասում ծնողները գնան ու գա բլուր։ Իհարկե ոչ։ Թող իրանք մտածեն, ենք սովոր ենք արդեն։ Ոնց է կարծում 4 տարի նկար պաչողի համար բախում արդեն էական։ Այսօր նախկինում չունի ես համար, բոլորները մեզանից կարծես սխլեցին վերջին շրջանում, ինձ զգացողություններ ունեք անկախության այս տոնին, հատկապես Եռաբլուրում։ Տղաների տոնն է, գալիս ենք իրանց տոնը շնորհավորում ենք, գնում ենք, ուրիշտեղ չկա շնորհավորելու։ Պան Ազատյան, ձեր կարծիքով այսօր 33-ամյա Հայաստանի Հանրապետությունը ինչի կարիք ունի։ Նորմալ երկրի ղեկավարի, որ վերադարձնի հայի պատիվը, արժանապատվությունը և մնացածը, որը կորցրել ենք։ Համաձայն եք, որ իր հայրենասիրությունը վնասվեց մեր երկրին, ամենամեծ իր տված վնասը, վնաս պատճառ հայրենասիրություն ասելով։ Որ այն ինչ արել է հայրենասիրությունից դրդված է արել։ Արցախը հանձնել է հայրենասիրությունից դրդված, ուրեմն մենք ոչ մի նորմալ հայ հայրենասեր չի, եթե ինքը հայրենասեր է։ Դրանով ասում են պահել են Հայաստանի Հանրապետության պետականությունը։ Ես պատրաստ չեմ երեխու զոհաբերեմ, որ մյուսս ապրի։ Այս տարի առաջին անգամ Հայաստանի անկախությունը նշում ենք առանց Արցախի։ Արդյոք ձեզ համար, լավ, ուղեմ խոսքը, բռնազավթված Արցախով, ձեզ համար խորհուրդը փոխվել է արդյոք տոնի, մեր պետությունը որքանով է թուլացել ըստ ձեզ։ Նայք, իմ տղայի Շիրիմի վրա Արցախի երբն է, դրանով ամեն ինչ ասված, այսքան Արցախը երբեք չեմ կորցրել։ Սա ժամանակավոր բնույթ է կրում, դավաճանների շնորհքով, շնորհիվ Արցախը ես պահին Ադրբեջանի հսկողության տակը, բայց պատկերացնում եք, մենք հույսներս կորցնենք, որ Արցախ երբևիցե կվերադառնանք։ Դա անհնար է, քանի շնչում ենք, մենք դեթ հույս ունենանք։ Պարոն Ազատյան, դուք խոսեցիք դիմից Արցախի դեպքը, մենք հիշում ենք, որ Աննա Հակոբյանը իր Facebook-յան էջում հրապարակել էր ձեր որդու Շիրիմը, ձեր կնոջ և նորածին, հա, Արմանի լուսանկարը, և դուք ողոքել էիք, այս մասով կխնդրեմ նորություն կամ անդրամասներ, ինչ եղավ դրա հանգուցալությունը, քանի որ բազմաթիվ անգամներ թե ուղիղ իրենց է, թե լրատվամիջոցներով դուք փոխանցել էիք այդ ողոքը ձեր։ Ամուսնու մասին խոսալուց անազգանուն տրվեց, ես խնդրեցի էլ տենց չանենք, իր մասին խոսալուց էլ Աննա Բոլեյն էլի, իր անունը դա է ավելի շիշտ, իմ իմանալով ջնջել է իր կայքից, դե իմ համար սաղփակ այս չեմ կարողանում մտնեմ իր կայքը։ Կար նկարը, դե ինձ ասել էր ջնջել է, ծնողներից էին ասել, երևի որ մի քիչ անդարդվեմ, ոչինչ, օրը կգա բարին հետը։ Նիկոլ Փաշինյանը իր շնորհավորական այսօրվա ուղերձում նշել է, որ թույլ ենք տվել սխալներ, ըստ ձեզ ինչ նկատի ունի և արդյոք դա ենթադրել է, և այդ սխալները շարունակվելու են, որովհետև նշում է, որ մարդը սխալական է։ Առաջին ինքը մարդ չէ, որ սխալական լինի կամ ոչ, իր ամենամեծ սխալը, որ ինքը ծնվել է ընդհանրապես, ես տենց եմ կարծում, որ երբևիցե Հայաստանի Հանրապետությունը չի ունեցել տենց վախկոտ, տենց թրքասեր ղեկավար, ոնց որ ինքն է։ Ինչու բարձրագույն ղեկավարությունը նրա գլխավորությամբ չեն այցելում Եռաբլուր, ըստ ձեզ։ Եռաբլուրի կողմից մերժված են,
տղաների մեր չէ, մեր շատ հեշտ կարան փակ են, բռնեն, տանեն, բայց տղաներին ինչ են անելու։ Հետաքում ինչպես 2022-ին այցելեց, բախումի տղաների մոտ չայցելեց, բարձացավ այնտեղ ու գնաց։ Որն էր նպատակը այդ դեպքում։ Ուզում էր ցույց տալ, որ ինքը ուժեղ է, բայց դրանով ինքը ցույց տվեց, որ ինքը զրոյից լացած էր։